Մեր նպատակադրումները, որոնք արտահայտված են 2022 թվականի բյուջեում եւ նաեւ գործունեության ծրագրում, հավակնոտ են եւ իրատեսական։ Մենք գիտակցում ենք, որ դրանք կյանքի կոչելու համար անհրաժեշտ են ոչ միայն տնտեսական միջամտություններ կառավարության կողմից, այլև հասարակական եւ մշակութային վերափոխումներ։ Մինչ ֆինանսների նախարարը կներկայացնի 2022 թվականի բյուջեն, վարչապետն է մատնանշում հիմնական ուղղությունները, որոնք շեշտադրվել են։ Հաշվի առնելով անցած օգոստոսին կառավարության հրապարակած առաջնահերթությունները, դրանք 3-ն են։ Առաջինը՝ անվտանգության համակարգի բարեփոխում, երկրորդը՝ ենթակառուցվածքների զարգացում, երրորդը՝ կրթության և գիտության արդիականացում։ Մեծ ուշադրություն ենք դարձնելու անվտանգության ապահովմանը, առանց որի հնարավոր չի լինի իրագործել երկարաժամկետ զարգացման նպատակները։ Կարևոր է ոչ միայն բանակի պաշտպանական կարողությունների արդիականացումը, այլև Հայաստանի Հանրապետության շուրջ բարենպաստ արտաքին միջավայրի ձևավորումը, Հայաստանի, Արցախի և տարածաշրջանի համար խաղաղ զարգացման դարաշրջան բացելու օրակարգի հետևողական իրագործումը։ Նիկոլ Փաշինյանը խոսում է տնտեսական կայունության երաշխիքների, խաղաղության դարաշրջանի հաստատման և տարածաշրջանային ենթակառուցվածքների ապաշրջափակման անհրաժեշտության մասին։ Իհարկե, որևէ մեկը չպետք է հույս ունենա, թե դա հնարավոր կլինի անել 1-2 օրում կամ 1-2 քայլով գործողությամբ, սա հետևողական աշխատանք է, որը, ինչպես ասել եմ, մեզնից պահանջում է հետևողականություն, շրջահայացություն, սառնասրտություն և ամուր նյարդեր, և մենք այս առումով պետք է քայլ-քայլ առաջ գնանք մեր տարածաշրջանում և ընդհանրապես միջազգային միջավայրը Հայաստանի Հանրապետության շուրջ առավել բարենպաստ դարձնելու համար։ Ահա մի քանի թվեր եկող տարվա գլխավոր ֆինանսական փաստաթղթից։ Տարվա ընթացքում հարկեր համախառ ներքինարդյունք ցուցանիշը պետք է բարելավի շուրջ 0.9%-ային կետով և 2022 թվականի ավարտին հասնի համախառ ներքինարդյունքի 23.4%-ին։ Պետական բյուջեի դեֆիցիտը կկազմի համախառ ներքինարդյունքի մոտ 3.2%-ը, իսկ պետական պարտքը համախառ ներքինարդյունքի 60.2%-ը տարեվերջին։ Տնտեսական և սոցիալական ենթակառուցվածքների բարելավման ուղղվող պետական ֆինանսական միջոցները կարձանագրեն աննախադեպ բարձր աճ։ Դրանք 2022 թվականին կհասնեն համախառ ներքինարդյունքի 4.4% մակարդակին։ Կապիտալ նշանակության ծախսերի հանրագումարը կկազմի մոտ 350 միլիարդ դրամ։ Բյուջեի ծախսերի հանրագումարը կկազմի 2.188 միլիարդ դրամ։ Օրակարգային մյուս հարցով կառավարությունը որոշում է ավելի քան 13 միլիարդ դրամ աջակցություն տրամադրել Արցախի բնակիչներին հոկտեմբեր ամսվա էլեկտրաէներգիայի, գազի, կապի միջոցների, աշխատավարձերի, նպաստների, կենսաթոշակների և առողջապահական ծախսերի վճարման համար։ Նիկոլ Փաշինյանը արձանագրում է, այդ ամենամսյա աջակցությունը աստիճանաբար պետք է վերածվի զարգացման օժանդակության։ Մենք այս որոշման ըստեյության 2020 թվականի նոյեմբերից հետո Արցախին հատկացվող դրամական աջակցությունը ըստեյության մոտենում է 100 միլիարդ դրամին։ Օրակարգային զեկուցվող 3 հարցերը, այդ թվում անկանխիկ գործարքների մասին օրենքում նախատեսվող փոփոխությունները, գործադիր ընդունեց միաձայն։ Լիանա Ռաֆայելյան, Հորիզոն։